Գիտեք, այսօր սատանան ինչ ա ուզում։ Սատանան ուզում ա դու լինես եկեղեցում նստած, բայց քո երեխան չէ։ Գիտես, սատանան ուզում ա, որ դու լինես եկեղեցում նստած, բայց քո ամուսինը չէ։ Լավ, դու գնում ես, գնա, բայց իմ հետ գործ չունես։ Շատերի ամուսինները կարող է ասեն. դու իմ հետ գործ չունես, դու գնում ես, գնա։ Երեխեքի հետ գործ չունես, հանկարծ երեխեքին չմտցնես դրա մեջ։ Գիտեք, սատանայի ցանկությունը մի բան է։ Երբ որ ինքը տեսնում է, որ քո վրա չի կարում, ինքը ուզում է, որ դու մենակ գնաս։ Լավ, քո հետ չեմ կարում, դու գնա։ Բայց այն ինչ որ քոնն է, չեմ թողելու։ Բայց Մովսեսը գիտեք ինչ ասեց, ասեց՝ ոչ, բոլորով պիտի գնանք։ Հեշտ տրվեց Մովսեսին։ Ոչ։ Հեշտ չտրվեց, բայց նա հաղթեց Աստծով։